Սա արդեն 7-րդ տարին է, որ մենք հավաքվում ենք ավանդական մարդու իրավունքների երթին։ Այս իրադարձության խորհրդանիշը այն է, որ ժողովուրդն ինքն է իր իրավունքների տերը եւ ոչ ոք ժողովրդին ազատություն չի տա, եթե ժողովուրդն ինքը չվերցնի այդ ազատությունը իր ձեռքը։ Ամբողջ մարդկության պատմությունը հենց դրա մասին էլ խոսում է։ Ոչ մի բռնապետ, ոչ մի դիկտատոր, ոչ մի, չգիտեմ, ռեժիմ երբեք կամովին չի հանձնում իր իշխանությունը, երբեք կամովին չի շնորհում ազատությունները իր քաղաքացիներին։ Քաղաքացիները իրենք են վերցնում այդ ազատությունները։ Հիմա մենք անցնենք մեր ելույթների, որից հետո մեր երթը կլինի, բայց մինչև ելույթներին անցնելը ես ցանկանում եմ խոսել մի շատ տգեղ, զզվելի, ստոր արարքի մասին, որ այսօր իշխանությունները կատարել են, երեկ եւ այսօր, չգիտեմ, շատերիդ համար դա կարող է նորություն լինի, շատերը գիտեք։ Երեկ մեր ազատամարտիկների վրա Ռազմիկ Պետրոսյանի եւ Մանվել Եղազարյանի վրա ավազակային հարձակում է տեղի ունեցել կազմակերպված իշխանությունների կողմից։ Այսօր այդ նույն ավազակները նորից իշխանության հրամանով հարձակվել են նաեւ մեկ այլ ազատամարտիկի վրա, Սուրիկ Սարգսյանի վրա։ Սա հոգեվարքի մեջ գտնվող մի իշխանության, մի ռեժիմի ստոր, նենգ մի արարք է, եւ նորից ես պետք է ասեմ, որ սա նորություն չէ, հայտնի բան է, ամբողջ մարդկության պատմության մեջ բոլոր դիկտատորները, երբ որ տեսել են, որ ժողովրդի պայքարը մոտենում է հաղթական ավարտին, դիմել են այդ նույն ստոր արարքների։ Դա արել է հայտնի հայիտյան դիկտատոր Դյուվալիեն, անգամ հատուկ բրիգադներ էր ստեղծել, հայտնի որպես տոնտոն մակուտներ, այդ տոնտոն մակուտները ընդդիմախոսների հետևից ընկած բռնություններ էին գործադրում կոտրելու համար ժողովրդական պայքարի թափը եւ ոգին։ Նույնը արեց Մուբարակը, նույնը արել են բոլոր դիկտատորները, որոնք գտնվել են իրենց իշխանությունը կորցնելու շեմին։ Մենք սրան հանգիստ պետք է վերաբերվենք, բայց նաեւ պետք է ասենք, որ իրենք ստանալու են արժանի հակահարվածը։ Բոլոր նրանք, ով այդ հանցագործությունը իրականացրել է, եւ նրանք, ով այդ հանցագործությունը հրամայել է, պատասխան են կրելու նոր ժողովրդական իշխանության առաջ։